Ամեն ինչ պատրաստ է մեկնարկի համար եւ սկսում են Փյունիկի ֆուտբոլիստները։ Առաջին գրողն են կազմակերպում ձախ եզրով։ Ժունինյո վտանգավոր է, փոխանցում են կատարում կենտրոն։ Հարությունյան, Վարդանյան երվից է արվածում եւ գնդակը վտանգավոր է եւ շեղ է արվածում։ Տակտիկական խախտում է թույլ տալիս։ Շեչերովիչ փոխանցում է կատարում, վտանգավոր է, հարվածը չկա, հարվածը Վարդանյան դարպասաձողն է փրկում եւ Ֆիրմինուն է վրիպում։ Պատկերացրեք, ինչպես արդեն չդիպավ գնդակին եւ այս անգամ էլ չկակաուների խախտում, հակագրոյի է դուրս գալիս Փյունիկը, Էրիկ Վարդանյան։ Ուղարկում է կենտրոն։ Ֆիրմինո բարձր է հարվածում։ Եվ այսպես սկսում եմ հյուրերից Սևան դարպասում համար 65 Դիոգո Ֆիգուերեդո։ Պաշտպանությունում խաղում են 3 ֆուտբոլիստներ, համար 25 Տիմուր Ռոդոսելսկի, համար 3 Արթուր Կարտաշյան, համար 22 Պիկաո Միսայինտե։ Կիսապաշտպանության գծում վերցնում է գնդակը Ստանիսլավ Բուչնևը, կիսապաշտպանության գծում Եղիշե Մելիքյանի կատարմամբ այսօր էլ փորձել է հենց Քրիստո Դուլուի մարտավարությունը կրկնել, գրում է Փյունիկը։ Կարաբայո ձախից միանում է Վարդանյանը, հարված բարձր ընթանում, մեծ ուժերով է առաջարկվել Սևանը, փոխանցում դուրս են բերում գնդակը, այս հարվածը չստացվեց, բայց կշարունակեն Սևանի ֆուտբոլիստները, չամ եւ շեղ ընթանում։ Սերբ քաղաքացիություն ունեցող ֆուտբոլիստը փոխանցում տուգան հրապարակ, դուրս բերեց գնդակը Բիսայինտեն, Յունիկն է գրում կրկին ձախ եզրով Ֆիրմինո, հարված եւ փրկում է Ֆիգուերեդոն, թույլ է տալիս մրցավարը, ուշադրություն, հարված եւ գնդակը մի փոքր շեղությամբ դուրս եկավ դաշտի սահմաներից։ Յովանովիչ եւ վերջ ավարտվում է հանդիպումը 0-0, թիմերը կիսում են միավորը, այս ոչ ոքից հետո Սևանը մրցաշարի հագուստակում 14 միավորով մնում է երրորդ հորիզոնականում, Փյունիկը կրկին